Բարի քեզ, գիշեր Ֆորտունամարզայինը շնորհակում է հետևել սահմանադրական հարակվեի համար արվող ընթացքին եւ այս պահին ամենաթարմ տեղեկատվություններով հանդերձ մոլորակն է դարձյալ ուղիղ եթերում։ Հարգելի հեռուստատիտողներ, մեզ հետ հեռախոսակապում է Դիանա Մարտիրոսյան, ով գտնվում է Լոռու մարզպետարանում։ Դիանա, այս պահի դրությամբ ինչ տեղեկություններ մեզ կարող ես հաղորդել, որոնք ամենաթարմ են ու ամենավերջինը։ Դիանա, բարի քեզ, գիշեր Անահիտ։ Փորձենք ամփոփել մինչ այս պահը նախնական տվյալները։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների 2685 մարդ կողմ է քվեարկել մայր օրենքի փոփոխությանը։ Դեմ քվեարկել են 890 մարդ, իսկ անվավեր են ճանաչվել 151 քվեաթերթիկ։ Այժմ ներկայացնեմ նախնական թվային պատկերը համայնքներին։ Նորագյուղ համայնքում ընտրության իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 262-ն է, սակայն ընտրություններին մասնակցել են 145 մարդ, որոնցից 101 ձայն ասել է այո։ 62 քաղաքացի քվեարկել է ոչ, իսկ 4 քվեաթերթիկ անվավեր են ճանաչվել։ Մագնադոր համայնքում պատկերն այսպիսին է. 247 ընտրողից քվեարկությանը մասնակցել է 160 մարդ, ունենք 104 այո, 40 ոչ և 10 անվավեր քվեաթերթիկ։ Ֆիալետովո համայնքում 880 մարդ, որոնցից 51%-ը մասնակցել է ընտրություններին։ Այս համայնքում ձայների մեծամասնությունը 416 ձայն քվեարկել է մայր օրենքի փոփոխության օգտին, 43 ձայն քվեարկել է ոչ և 18 ձայն ճանաչվել է անվավեր։ Այժմ ամփոփենք Փամբակ համայնքը, այստեղ 343 ընտրողից 65%-ը մասնակցել է հարակվեին, 186 մարդ քվեարկել է այո, 32 մարդ ոչ և 5 քվեաթերթիկ անվավեր է ճանաչվել։ Մասնակցություն իրավունք ունեցող Հարփոփցիների 76%-ը գնացել է ընտրության և իրենց ձայների 183 ձայնը տվել այոյին, 16-ը ոչին, իսկ 8 ձայն անվավեր է ճանաչվել։ Ձորագետ համայնքում 214 ընտրողից մասնակցել է հանրակրային 195 մարդ, այո են ասել 172 մարդ, դեմ են մայր օրենքի փոփոխությանը 18 մարդ, իսկ անվավեր քվեաթերթիկների թիվը 5-ն է։ Լերմոնտովո համայնքում պատկերը փոքրինչ այլ է, 537 մարդ իրավունք ուներ մասնակցելու քվեարկությանը, սակայն գնացել են քվեարկելու 192 մարդ, որոնցից 81%-ը գտնում է, որ փոփոխությունները անհրաժեշտ են, 11%-ը դեմ է քվեարկել փոփոխությանը, իսկ 8%-ը անվավեր քվեաթերթիկների թիվն է։ Հարաբերդ համայնքում 84 մարդ կարող էր մասնակցել մայր օրենքի փոփոխության քվեարկությանը և իր կարծիքը հայտնել, սակայն մասնակցել է 34 մարդ, որոնցից 22-ը քվեարկել է այո, 9 ոչ և 2 քվեաթերթիկ անվավեր է ճանաչվել։ Քիչ անց կփորձեմ ներկայացնել Վանաձոր քաղաքում գտնվող տեղամասերի թվային պատկերը, ուզում եմ նշել, որ այս տվյալները նախնական են և հնարավոր է փոփոխություններ լինեն։ Շնորհակալություն, շնորհակալություն Դիանա, հարգելի հեռուստատեսներ, հիշեցնեմ, Լոռու մարզպետարանում աշխատում է Դիանա Մարտիրոսյանը։ Եվ այս պահին առաջարկում եմ տեսանյութ, որը կպատմի Հայաստանի Հանրապետության շրջանում տարածքում մասնակցության ցուցանիշի մասին։ Ժամը 20-ի դրությամբ Երևանում հանրակրվեին մասնակցել է 388506 մարդ, քվեարկությանը մասնակցելու իրավունք ունեցող քաղաքացիների 46%-ը, Լոռիում 110054 մարդ կամ 46%-ը, Տավուշում 52883 մարդ կամ 48%-ը, Շիրակում 95171 մարդ 41%-ը, Կոտայքում 123044 մարդ կամ 52%-ը, Արարատում մասնակցել է 144452 մարդ կամ 66%-ը, Սյունիքում 66786 մարդ քվեարկության իրավունք ունեցողների 61%-ը, Արմավիրում 127701 մարդ 56%-ը, Վայոց Ձորում 27327 մարդ կամ 58%-ը, Արագածոտնում 61451 մարդ կամ 53%-ը, Գեղարքունիքում 98993 մարդ կամ 53%-ը։ Ժամը 20-ի դրությամբ հանրակրվեին մասնակցել է 1296368 մարդ կամ քվեարկությանը մասնակցելու իրավունք ունեցող քաղաքացիների 51%-ը։ Հարգելի հեռուստատիտողներ, այս պահին արդեն Անի Հարությունյանն է հեռախոսագծում։ Անի, դու ինձ լսում ես, բարի քեզ, գիշեր։ Բարի քեզ, գիշեր Անահիտ, բարի քեզ, գիշեր սիրելի հեռուստատիտողներ, ներկայացնում 29 հարակվեին տվյալամասի տվյալները։ Ջեմ, 29 հարակվեին տվյալամասի ենթակայության տակ գտնվող 54 տվյալամասերից 2 տասնյակից ավելին արդեն իսկ ներկայացրել են տվյալներ։ Ես ներկայացնեմ մի քանիսը. 29.44 տրատեղամասը, որը տեղակայված է Սարալանջ համայնքում, 160
Քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների 94 այո, 7 ոչ եւ 0 անվավեր, 29 կոտորակ 50 ընդրադեղամասը, որը տեղակայված է Խնկոյան համայնքում, 238 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից 107 այո ունենք, 53 ոչ եւ 5 անվավեր, 29-52 Գեղասար համայնքում տեղակայված ընդրադեղամասից, 252 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից 652 ներեցեք քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից 254 այո, 99 ոչ, 9 անվավեր եւ Սպիտակում տեղակայված 26 կոտորակ 26 ընդրադեղամասից 519 այո, 159 ոչ եւ 24 անվավեր, այն դեպքում երբ որ ունենք 1173 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներ։ Այս ժամի համար այսքանը, Անահիտ։ Շնորհակալություն Աննի, հիշեցնեմ, որ 29-րդ հանրակրթվեի հանձնաժողովի հետ զրույցում բոլոր տվյալները իմ էր բերել Աննի Հարությունյանը։ Հարգելի հեռուստատողներ, ինձ հուշում եմ, որ այս պահին Վաչե Մատինյանը կապի մեջ, ոչ, Վաչե Մատինյանը մի քանի վայրկյան հետո կլինի կապի մեջ, այս պահին կար տեսանյութ եմ առաջարկում ձեր դատին, մնացեք մեզ հետ, իսկ մենք փորձենք կապ հաստատել Վաչե Մատինյանի հետ, ով ևս աշխատում է այս ժամին։ Հետաքրքիր տեղեկություն մասնակցության ցուցանիշի վերաբերյալս, նախնական տեղեկությունների Արարատ քաղաքում քվեարկությանը մասնակցել է ընտրողների 72.6%-ը։ Ակտիվ մասնակցություն են ունեցել նաև Մասիս, Արտաշատ, Եղվարդ, Մարտունի եւ Սևան քաղաքները։ Իսկ ահա ընտրողների пассивության իմաստով աչքի է ընկնում Վանաձորը, այստեղ քվեարկությանը մասնակցել է ընտրողների ընդամենը 35%-ը։ Սա թերևս բացատրվում է նրանով, որ Վանաձորում գործընթացը եղել է բավականին կազմակերպված եւ հանձնաժողովները աշխատել են թույլ չտալով խախտումներ ու խնդիրներ քվեարկության տեղամասերում։ Եվ այս պահին արդեն Վաչե Մատինյանի հետ պետք է զրուցենք։ Վաչե, դու ինձ լսում ես, բարի քեզ գիշեր։ Գիշեր, Անահիտ։ Դու որտեղ ես հիմա գտնվում։ Նշեմ, որ ես հիմա գտնվում եմ թիվ 30 հարակվեի տարածքային հանձնաժողովում։ Արդեն ընտրությունների արդյունքները ամփոփվել են մոտ 10 ընտրատեղամասերում։ Նշեմ նրանց տվյալները, եթե կարելի է։ Խնդրեմ, ինչպեսի ակտիվություն է գրանցվել։ 30.01 ընտրատեղամասում քվեարկության իրավունք ունեցող 1782 ընտրողներից ընտրությանը մասնակցել են 646 ընտրող, այո, քվեարկել է 251-ը, ոչ 352-ը եւ 41 քվեացրածիկ ճանաչվել անվավեր։ 30.32 ընտրատեղամասում 1613 իրավունք ունեցողներից քվեարկությանը մասնակցել են 459-ը, այո, քվեարկել են 142-ը, իսկ 294-ը քվեարկել են ոչ անվավեր ճանաչվել է 23 քվեաթերթիկ։ 30.34 ընտրատեղամասի 1900 ընտրողների քվեարկողներից 772-ն են մասնակցել, այո, են քվեարկել 341-ը, իսկ ոչ 391-ը, 39 քվեաթերթիկ ճանաչվել է անվավեր։ 30.12 ընտրատեղամասի 1882 քվեարկության իրավունք ունեցողներից մասնակցել են 597-ը, 123 մարդ քվեարկել է այո, որ իսկ 448-ը քվեարկել են ոչ անվավեր ճանաչվել է 26 քվեացրածիկ։ 30.13 ընտրատեղամասի 947 իրավունք ունեցողներից քվեարկության իրավունք ունեցողներից 463-ը մասնակցել են, որից 255-ը քվեարկել են այո, 191-ը ոչ ճանաչվել է անվավեր, 15 քվեացրածիկ։ 30.22 ընտրատեղամասի 1457 իրավունք ունեցողներից 447-ը քվեարկել են, մասնակցել են քվեարկության, որից 70-ը քվեարկել են այո, իսկ 351-ը ոչ անվավեր ճանաչվել է, 26 քվեաթերթիկ։ 30.26 ընտրատեղամասի 1826 ընտրողներից մասնակցել են քվեարկությանը 716 քաղաքացիներ, 179-ը քվեարկել են այո, իսկ 524-ը ոչ ճանաչվել անվավեր, 11 քվեաթերթիկ։ 30.28 ընտրատեղամասի 930 իրավունք ունեցող քվեարկության իրավունք ունեցողների 417-ն են մասնակցել ընտրությունների,
իսկ նրանցից 136-ը քվեարկել է ՆԱՅՈ, 271-ը քվեարկել է ՈՉ, 9 քվեաթերթիկ ճանաչվել է անվավեր։ 30 կոտրակ 31 ընդրատեղամասի 1676 իրավունք ունեցողներից 674-ը մասնակցել են, որից 167-ը քվեարկել է ՆԱՅՈ, 471-ը ՈՉ, անվավեր ճանաչվել է 35 քվեաթերթիկ։ Եվ վերջում 30 կոտորակ 36 ընտրատեղամասի 1424 իրավունք ունեցողներից քվեարկությանը մասնակցել են 597-ը, այո, ինքը քվեարկել 168 քաղաքացիների, իսկ ոչ 399-ը, անվավեր է ճանաչվել 30 քվեաթերթիկ։ Այս պահին այսքան է Անահիտ, տեղեկացնեմ, որ մյուս ընտրատեղամասերից արդեն հանձնաժողովի ներկայացուցիչները, նախագահները նորից ժամանում են գլխավոր ընտրատարակ, և մյուս տվյալները կհաղորդեմ հաջորդիվ։ Վաչեմ, մեկ հարց խախտումների, դիմումների բողոքների մասին ինչ ինֆորմացիա կարող ես մեզ այս ժամին հաղորդել, Վաչեմ։ Դիմումներից ներկա պահին գրքացուցակները, որտեղ գրանցվում են դիմումները, ներկա պահին գտնում են 7-30 հանձնաժողովի նախագահի մոտ, արդյունքներն ամփոփելուց հետո կքննարկվեն արդեն բացողումները և բացողումներն ու հնդիրները, և այն կներկայացնեմ ձեզ։ Շնորհակալություն զրուցակիցս Վաչեմ Մատինյաններ, ով աշխատում է Իսպանիայի Լոռու մարզպետարանում։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք ոչ միայն հետևում ենք, թե ինչպես է անցնում և ինչպես է անցել քվեարկությունը մեր մարզում, այլ նաև հետևում ենք, թե ինչպես են լուսաբանում էլեկտրոնային մամուլը, և հետաքրքրական փաստային է, որ բավականին պասիվ, այնուամենայնիվ ես Հայաստանի Հանրապետության ոստիկանության պաշտոնական կայք էջից ուզում եմ ձեզ ներկայացնել հետևյալ նյութը, դեկտեմբերի 6-ին ժամը 20-ի դրությամբ ոստիկանության թեժ գծով Հանրապետության մարզերից և Երևանից ստացվել է 51 զանգ։ Քաղաքացիների զանգերը հիմնականում վերաբերել են քվեարկությանը, մասնակցելու ընթացակարգերին, ընտրացուցակներին և անձնագրերի առնչվող որոշ հարցերի։ Նաև եղել են ընտրատեղամասերի մոտ մեքենաների և մարդկանց կուտակումներին քվեարկելուն, ուղղորդելուն, լրագրողական ու դիտորդական գործունեությանը խոչընդոտելուն վերաբերող ահազանգեր։ Թեժ գծով ստացված բոլոր հարցերին տրվել են պատշաճ պարզաբանումներ, ահազանգերին ուղղորդվել են հասցեատերերին նյութեր նախապատրաստվելու և հետագա ընթացքը լուծելու համար։ Այսպիսով այս ժամի համար նախատեսված լուրերն այսպիսին է, հիշեցնեմ, որ մինչ ուշ գիշեր մոլորակ լրատվականն աշխատելու է, մեր խմբերը լինելու են համապատասխան վայրերում, փորձել հենց ամենաառաջինը ներկայացնել ամենաթարմ ինֆորմացիան նորությունները։ Իսկ ես այս պահին այս մամարայժը մեր հաջորդ թողարկումը լինելու է ճիշտ ժամը 1-ին, տաղավարում աշխատելու է Հերմինե Յավրյանը, նացեք մեզ հետ։